Սիլուրերն է ես Գառնին Թավյանն եմ, կարևորը նախամարոտ։ Անձրև հոսանքազրկված վարչական շրջան ու կիլոմետրերով ձգվող խցանումներ, մայրաքաղաքում առավոտյան քաոս էր։ Շներ, ճանապարհի կառուցում ու զեկույցներ, քաղաքապետարանի օրակարգը զուգահեռ իրականությունից։ Իրանի դեմ հարվածների ֆոնին Ատրպատականի թեմը դադարեցրել է եկեղեցական արարողությունները, ինչ է հայտարարել թեմը։ Վաշինգտոնն ու Թեհրանը դիվանագիտական շփումների մեջ են, ինչ է հայտարարել Թրամփը։ Անձրևն ու կենտրոնի հոսանքազրկումը կաթվածահար էին արել Երևանի երթևեկությունը։ Կենտրոնն ամբողջությամբ պարալիզացված էր հոսանքազրկումների պատճառով։ Խցանումներն անծայրածիր էին։ Մեր հետևորդները տեսանյութեր են ուղարկել քաղաքի տարբեր հատվածներից։ Դիտենք առանց մեկնաբանության։ Զուգահեռ ընթանում է քաղաքապետարանի գործակարգավարական նիստը, սակայն քաղաքային իշխանությունը դեռևս չի քննարկել մայրաքաղաքի փողոցներում տիրող քաոսը։ Փոխարենը քննարկել են շների որդեգրման հարցը։ Տիգրան Ավինյանն ասել է, գովելի է, որ նախորդ տարի 83 շուն է որդեգրվել, մեկին հենց իրենք են որդեգրել։ Շնորհակալ եմ, պարոն Առաքելյան, շատ գովելի է, որ նախորդ տարի 83 շուն է որդեգրվել, որոնցից մեկին մենք ենք որդեգրել, բայց պարոն Առաքելյան, շատ եմ խնդրում այլևս կնոջը շունչ տալ, մեր տանը էլ տեղ չկա, երեքն են նրանք արդեն։ Քաղաքապետը նաև հայտարարել է, որ Նոյի թաղամասի ճանապարհի կառուցումը պետք է ֆիքսել որպես հստակ հանձնարարական։ Ավինյանը հանձնարարականներ է տվել նաև քարտուղարությանը, տարբեր վարչություններից ու վարչական շրջաններից հիմնական բողոքների մասին զեկույց ներկայացնելու։ Զեկույցները պետք է քաղաքային իշխանության ղեկավարին ներկայացնեն 2 շաբաթվա ընթացքում։ Այնուհետև Ավինյանը կրկին անդրադարձել է մայրաքաղաքի օդի աղտոտվածությանը։ Արդեն այս սեզոններին, երբ որ օրերը մի փոքր ավելի տաքանում են, այդ երևույթները վերանում են, մեր մթնոլորտային շերտը բարձրանում է 1200-ից մինչև 2000 մետր բարձրության, եւ այն աղտոտման մակարդակը, որ մենք տեսանք նոյեմբերին կամ դեկտեմբերին, այլևս չենք տեսնում։ Չնայած որ Երևան քաղաքում ամենաակտիվ շինարարության, ավտոմեքենաների շարժի, մարդկանց շարժի, չգիտեմ, բոլոր տեսակի մարդածին հնարավոր աղտոտումների ավելի ակտիվ սեզոն է։ Միասնության թևեր քաղաքական նախաձեռնության ղեկավար Արման Թաթոյանը բաց նամակով դիմել է Ցեղասպանության թանգարանի ինստիտուտի աշխատողներին։ Թաթոյանը նամակում շեշտել է, Հայոց Ցեղասպանության թանգարանի ինստիտուտը գիտական հաստատություն չէ, այն մեր ժողովրդի պատմական հիշողության, արժանապատվության եւ արդարության պահանջի խորհրդանիշներից է։ Դրա նկատմամբ քաղաքական միջամտությունը ոչ միայն ակադեմիական ազատության սահմանափակում է, այլև ծանր հարված մեր ազգային հիշողությանն ու ինքնությանը, գրել է նախաձեռնության ղեկավարը։ Եթե մենք ունենայինք Հայաստանի շահերը պաշտպանող կառավարություն, առաջինը հենց այդ կառավարությունը պետք է շնորհակալություն հայտնի ձեզ, մեր ազգային հիշողությունը, մեր նկատմամբ դաժան վերաբերմունքի մասին պատմություններն օտարերկրացի բարձրաստիճան հյուրերին ներկայացնելու համար, բայց փոխարենը ձեզ ճնշումների են ենթարկում ձեր աշխատանքն անելու համար։ Ես ձեզ հայտնում եմ իմ երախտագիտությունը, որ չեք լռում, որ ճշմարտությունն եք ասում եւ պահպանում եք մեր ազգային հիշողությունը։
Զուգահեռ շարունակվում են նախընտրական գործընթացները։ Հայ ազգային կոնգրես կուսակցությունը համագումար էր հրավիրել։ Գաղտնի քվեարկության արդյունքում կուսակցության նախագահ է վերընտրվել Լևոն Տեր-Պետրոսյանը։ Կուսակցությունը հայտարարել է, որ պատրաստ է սկսել կոնսոլիդացիայի գործընթաց Ուժեղ Հայաստան կուսակցության եւ այլ ուժերի հետ միասին։ Իսկ Հայաստան դաշինքն այսօր կհայտարարի, թե ինչ ձևաչափով են պատրաստվում մասնակցել խորհրդարանի ընտրությանն ու ով է լինելու դաշինքի վարչապետի թեկնածուն։ Մերձավոր Արևելքում տեղի ունեցողից անմասն չեն մնում նաև հայերը։ Իրանի դեմ հարվածների ֆոնին հայ առաքելական եկեղեցու ատրպատականի թեմը դադարեցրել է եկեղեցական արարողությունները։ Թեմական խորհուրդը նախազգուշական քայլեր է ձեռնարկել, դադարեցնելով Թավրիզում եւ Ուրմիայում եկեղեցական արարողությունները։ Երկու քաղաքների հայոց ազգային դպրոցները հեռավար են շարունակում դասերը։ Ազգային առաջնորդարանը շարունակում է աշխատել։ Հայ համայնքում այս պահին վնասներ չկան, պայթյունների հետևանքով միայն պատուհանների ապակիներ են կոտրվել։ Ըստ Հայաստանի արտգործնախարարության Մերձավոր Արևելքով թռիչքների չեղյալ հայտարարելու պատճառով Քաթարում է գտնվում 21 Հայաստանի քաղաքացի, այդ թվում 8 ուսանող եւ 8 մարզիկ։ Հայ մարզիկները Հայաստան կվերադառնան Սաուդյան Արաբիայի ճանապարհով։ Ուսանողների համար գերատեսչությունը դիտարկում է այլ տարբերակներ։ Ողբերգական միջադեպ է տեղի ունեցել Հալեպում։ Գողության համար բնակարան ներխուժած անձինք դանակով հարվածել ու սպանել են Մարալ Խշվաջյանի։ Ըստ Արևելքի տեղեկության հանցագործները փող են գողացել։ Սպանված կինը Հալեպի հայ կաթողիկե վարժարանի ուսուցչուհի էր։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը պնդում է, որ Վաշինգտոնի եւ Թեհրանի միջև դիվանագիտական երկխոսություն է ընթանում երկու երկրների միջև շարունակվող հակամարտության ֆոնին։ Սակայն Սպիտակ տան ղեկավարը չի կարծում, որ Թեհրանը պատրաստ է, չնայած նրանք բավականին մոտ են համաձայնության գալուն։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը Մասուդ Փեզեշքիանի հետ հեռախոսով զրուցելուց հետո հայտարարել է, որ անվտանգության նոր համակարգը պետք է ներառի Իրանի ապամիջուկայնացման երաշխիքներ։ Մակրոնը կոչ է արել Փեզեշքիանին անհապաղ դադարեցնել անընդունելի հարձակումները տարածաշրջանի երկրների դեմ։ Ֆրանսիայի նախագահը նաև նշել է, որ սրացումն ամբողջ տարածաշրջանը քաոսի մեջ է գցում եւ լուրջ հետևանքներ ունի, որոնց համար վճարում են Իրանի ժողովուրդը եւ տարածաշրջանի երկրները։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը հայտարարել է ճշմարիտ խոստում 4 գործողության 54-րդ ալիքի մասին։ Կառույցի հրապարակած կադրերում պատրաստում են արձակել հեղուկ եւ պինդ վառելիքով հրթիռներ։ Կադրեր են հայտնվել նաև Իսրայելի ԻՐԻ պետական հեռուստառադիոընկերությունը, հայտնել է, որ մի քանի մարդ է տուժել իրանական անօդաչուից, որը հարվածել է նաև Իսրայելի ոստիկանության շտաբին, նրա հատուկ ջոկատայիններին եւ անվտանգության կենտրոններին։ Իրանի անվտանգության խորհրդի քարտուղար Ալի Լարիջանին էլ հայտարարել է, որ ԱՄՆ-ն մտադիր է սեպտեմբերի 11-ի ահաբեկության նման միջադեպ կազմակերպել եւ դրա համար մեղադրել Իրանին։ Ըստ Լարիջանի դավադրությունը մշակել է Էփշտեյնի ցանցի մնացած անդամները։ Իրանը ԱՄՆ-ի եւ Իսրայելի հետ ընթացիկ հակամարտությունում առաջին անգամ կիրառել է երկաստիճան ու գերծանր սաջիլ հրթիռ։ Լրատվամիջոցները հաղորդում են նաեւ, որ գործածում են գերծանր հրթիռներ, որոնք հարվածել են ԱՄՆ ռազմական ենթակառուցվածքներին, կառավարման եւ որոշումների կայացման կենտրոններին։ فلاکن الله رما در تار موشک خیبر شکن با رمز مقدس یا فاطمه الزهرا یا فاطمه الزهرا یا فاطمه الزهرا الله اکبر Իսլամական Հանրապետության առողջապահության նախարարությունը հայտարարել է, որ Իրանում պատերազմի սկզբից ի վեր զոհվել է 223 կին եւ 202 երեխա։ Զոհված կանանցից 3-ը հղի են եղել, իսկ երեխաներից 12-ը եղել են 5 տարեկանից փոքր։ Իրանագետ Վարդան Ոսկանյանն էլ գրել է, որ Իրանի դեմ նախորդ եւ ներկայիս պատերազմների պատճառով Իրանում տեղի է ունեցել հսկայական փոփոխություն եւ դա վերաբերում է այս երկրի ռազմաքաղաքական ղեկավարությանը։ Իսլամական հեղափոխություն իրականացրած եւ Իրանա-իրաքյան պատերազմի մասնակից սերնդին փոխարինել է իրանցի ռազմաքաղաքական գործիչների երկրորդ սերունդը։
Չնայած այս սերունդն իր հերթին անցել է այնպիսի լրջագույն փորձությունների միջով, ինչպիսիք էին իսլամական պետություն տերորիստական խմբավորման դեմ պայքարն Իրաքում եւ պատերազմը Սիրիայում, այդուհանդերձ այն չունի Իրանի դեմ ուղղակի ագրեսիան չեզոքացնելու այն փառքը, որն ուներ նախորդ սերունդը։ Հետևաբար, իրանական ներկա ռազմաքաղաքական ղեկավարության ուժգին մոտիվացիան պաշտպանելու Իրանը նկատելիորեն սնվում է նաեւ այս հանգամանքից։ Բահրեյնում եւ Սաուդյան Արաբիայում կայանալիք Ֆորմուլա 1-ի աշխարհի տուրիստական մեքենաների առաջնության Grand Prix-ի փուլերը չեղյալ են հայտարարել Մերձավոր Արևելքում ստեղծված վիճակի պատճառով։ Ֆորմուլա 1-ի պաշտոնական կայքում հայտարարել են, որ քննարկել են այլընտրանքներ, սակայն տարածաշրջանում ստեղծված վիճակը ուշադիր հետևելուց հետո կազմակերպիչները որոշել են ապրիլին որևէ փոփոխություն չկատարել։ Ֆորմուլա 2-ի փուլերը նույնպես չեն կայանա։ Միջազգային լուրերը ռեպորտաժում։ Իրանը պատրաստ է պաշտպանվել այնքան ժամանակ, որքան անհրաժեշտ է եւ չի խնդրում ոչ հրադադարի, ոչ բանակցությունների մասին, հայտարարել է Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին։ Ներկայում Միացյալ Նահանգներն ու Իրանը բացարձակապես ոչ մի առաջարկ չունեն բանակցային սեղանին, ասել է նա։ Արաղչին նաև հայտարարել է, որ իրանական հարստացված ուրանը գտնվում է Միացյալ Նահանգների կողմից ոչնչացված միջուկային օբյեկտների փլատակների տակ եւ կարող է դուրս բերվել ՄԱԳԱՏԵ-ի հսկողության ներքո։ Իսրայելի վարչապետի գրասենյակից հայտնել են, որ սոցցանցերում տարածված տեղեկությունները, թե Նեթանյահուն սպանվել է Իրանի պատասխան գործողությունների հետևանքով, կեղծ են, եւ որ վարչապետի հետ ամեն բան կարգին է։ Հրապարակվել է նաև տեսանյութ, որտեղ Նեթանյահուն սուրճ է գնում եւ վստահեցնում, որ դեռ ողջ է։ Դոնալդ Թրամփը հույս է հայտնել, որ Չինաստանը, Ֆրանսիան, Ճապոնիան, Հարավային Կորեան, Մեծ Բրիտանիան եւ այլ երկրներ ռազմանավեր կուղարկեն Հորմուզի նեղուց նավերի անվտանգանցումն ապահովելու համար։ Թրամփը նաև գրառում է արել սոցցանցում, որ Միացյալ Նահանգներն անողոքաբար կռմբակոծի առափնյա հատվածը եւ անընդհատ կհարվածի իրանական նավերին։ Այսպես թե այնպես Հորմուզի նեղուցը շուտով կլինի բաց, անվտանգ եւ ազատ, հավելել է Միացյալ Նահանգների նախագահը։ Ավստրալիայում ապաստան ստացած իրանցի ֆուտբոլիստուհիները մտափոխվել են։ Կանանց ֆուտբոլի Ասիայի գավաթի մրցաշարից հետո այնտեղ ապաստան ստացած ֆուտբոլիստուհիներից 3-ը որոշել են վերադառնալ հայրենիք։ Իրանի պետական TASNIM գործակալությունը գրել է, որ նրանք, մերժելով Ավստրալիայի գայթակղիչ եւ քաղաքականացված առաջարկը, վերադառնում են իրենց ընտանիքների եւ հայրենիքի ջերմ գիրկը։ Քանի դեռ Վիկտոր Օրբանն է Հունգարիայի վարչապետը, Ուկրաինան չի դառնա Եվրամիության անդամ, հայտարարել է Հունգարիայի արտգործնախարար Պետեր Սիարտոն։ Նա հավելել է, որ Կիևը որևէ գումար չի ստանա Բուդապեշտից եւ ոչ մի հունգարացի զինվոր չի ուղարկվի Ուկրաինա։ Ղազախստանում հանրաքվե է անցկացվել, որի ժամանակ ընտրողների 86.7%-ը քվեարկել է նոր սահմանադրության ընդունման օգտին։ Նոր սահմանադրությունը մշակվել է ընդամենը 22 օրում։ Այն արմատական փոփոխություններ է մտցնում պետական կառուցվածքում։ Օրինակ, այն ամրապնդում է նախագահի իշխանությունը, արգելում է քաղաքական կուսակցություններին ընդունել օտարերկրյա ֆինանսավորում, ամրագրում է ամուսնության հայեցակարգը որպես տղամարդու եւ կնոջ միություն եւ այլն։ Զարա Սարգսյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Եվ վերջում, այս գիշեր տեղի է ունեցել կինոաշխարհի ամենահեղինակավոր մրցանակաբաշխությունը՝ 98-րդ Օսկարը։ Լավագույն ֆիլմ անվանակարգում հաղթող է ճանաչվել Պայքար, պայքարի հետևից ֆիլմը, առաջանցնելով իր 9 մրցակիցներից։ Ֆիլմն ընդհանուր առմամբ արժանացել է 6 Օսկարի։ Մեղսավորները Օսկարի պատմության մեջ ամենաշատ անվանակարգերում առաջադրված ֆիլմը հաղթել է 4 անվանակարգում։ Լավագույն ռեժիսոր անվանակարգում հաղթել է Պայքար, պայքարի հետևից ֆիլմի ռեժիսոր Փոլ Թոմաս Անդերսոնը։ Լավագույն դերասան է ճանաչվել Մայքլ B. Ջորդանը մեղսավորները ֆիլմում դերակատարման համար։ Իսկ լավագույն դերասանուհի անվանակարգում հաղթել է Ջեսի Բաքլին Համլետ ֆիլմում դերակատարման համար։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեզ YouTube-ում, Facebook-ում, Telegram-ում, WhatsApp-ում, Instagram-ում, TikTok-ում կամ այցելեք մեր պաշտոնական կայք www.abcmedia.am։ ABC լուրերի հաջորդ թողարկումը ժամը 15-ին է, եթերում կլինի Սվետլանա Պետրոսյանը։ Շնորհակալություն ուշադրության համար, մաղթում եմ աշխատանքային օրվա արդյունավետ շարունակություն։